Ոտքով էլ կգնամ։ Ինչքան որ հնարավոր է ոտքով գնալ, կգնամ։ Քաղաքացիները մտավախություն են հայտնում, որ ձեզ տանելու են եւ կալանավորելու Լավ, ինչ են։ Թող կալանավորեն, ինչ։ Վախենամ ու շատ հապշեմ։ Չէ, ոչ թե։ Սրբազան, դուք հիմա ձեզ ինչպես եք զգում առողջական վիճակը։ Փառք Աստծո։ Փառք Աստծո։ Այո։ Սրբազանը նման դեպքերում Ամեն ինչ կարող եմ լինել, փախստական, թաքնվող չեմ կարող լինել։ Երբեք կյանքում չեմ թաքնվել։ Այսինքն դուք ազդվել եք այդ արտահայտությունից։ Այո, ազդվում եմ, այո, ազդվում եմ, այո, ազդվում եմ։ Սրբազանը նման դեպքում թեմի առաջնորդությունը ինչպես է իրականացվելու։ Կորոշվի, կիրականացվի։ Տեղապահը պետք է որոշի, չէ՞։ Իսկ ես չեմ որոշի։ Չէ, նկատի տեղապահ ունեք, չէ՞։ Ելնել, ելնել, որ տղաները որտեղ են։ Ինչի համար։ Մեքենա։ Հարգելի հետևորդներ, Միքայել Սրբազանը դուրս եկավ Վեհարանի տարածքից, այս պահին փողոցով, քայլերթով ուղևորվում է դեպի Երևան։ Նա նշեց, որ կքայլի այնքան, կգնա այնքան, ինչքան որ հնարավորություն եղավ։ Նաև նշեց, որ նա փախչող չէ, թաքնվող չէ, ամեն ինչ կարող է լինել, բացի փախստականից։ Հիմա քայլելով գնում ենք հրապարակ, առաջ։ Քայլենք էլի, թե Միացեք! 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 Լսաղը շունչ քաշեք ու հանգիստ աշխատեք։ Կյանք, որտև նեղ ա։ Լավ է, լավ։ Արեք, բաց խորանի մոտ։ Եկեք։ Հա, դե եկեք Սրբազանի մոտ։ Էլի, էլի, Սրբազանի մոտ։ Եկեք։ Գալիս եմ, գնա։ Ոնց եմ ասում, մեր հետևից գալիս է։ Հող ջան, մեր կադրը սա փակել է, ցած է տանել։ Բայց մի ես գլխով բոլոր շարքով գնում Մերի։ Դու եկել մեր կադրը փակել ես։ Մերի ջան, հասկացա։ Լավ, լռեք։ Սա փողոցը լեն կլի հանգիստ։ Ո՞նց է։ Քայլում եմ։ Վանում եմ տղեկ։ Ասել եմ դու ես մեղավոր։ Սրբազան, այնուամենայնիվ կանխատեսում էիք իրադարձությունների նման զարգացում, երբ որ մոտ 2 տարի առաջ ձեր հարցազրույցն էիք իրականացնում, ընդհանուր առմամբ Քննչական կոմիտե Երևան։ Ինչպես եք վերաբերում, որ մարդիկ հարցազրույցներում որոշակի մտքեր են արտահայտում և որոնք դառնում են քրեական վարույթ հարուցելու պատճառ։ Օրինակ, նույն Սամվել Կարապետյանի, ով ընդամենն ասել էր, որ մենք մեր ձևով Այս իշխանությունը չարի իշխանություն է։ Չարի իշխանությունից բարի բան սպասելը հնարավոր չի։ Չար ծառը չի կարող բարի պտուղ տալ։ Բարի ծառը չի կարող չար պտուղ տալ, ասում Ավետարանը։ Չար ծառը չի կարող բարի պտուղ տալ, շատ հստակ է։ Սրբազան, եթե այդ հարցազրույցներ չլիներ, ըստ էության էլի մի պատճառ Եթե իմ կեցվածքը նույնը լիներ, էլի մի բան կգտնեի։ Այսինքն խնդիրը բոլորովին այդ խոսքերը չեն։ Խնդիրը ես եմ։ Այսինքն ձեզ մեկուսացնել են ուզում։ Ինչ իմանամ ինչ են ուզում։ Որ լավ բան, կարող է սրանց համար մտածես ամենավատ բանը, բայց սրանք անեն այդ ամենավատից էլ ավելի վատը։ Լավ, այդ ի՞նչ պիտի անեիք այս իշխանությունների համար, Սրբազան հայր, դուք այսպես փոքրամարմին Ես հայրենիքի մարդն եմ, ինձ համար գլխավոր եղել է այս հայրենիքը և այս պետականությունը ավելի քան քոսոտ փսլենգոտ լագոտներինը, որ ամեն օր ինձ հայհոյում են։ Ես այս երկրի համար և այս պետության համար աշխատած մարդ եմ։ Եվ բացի այս պետությունից ուրիշ որևիցե մի բանի համար չեմ աշխատել։ Իմ ամբողջ կյանքը։ Եվ եկել եմ, հասել եմ մի հասակի, որ պիտի ծերությունս վայելեմ, եւ այս խսլնկոտները ինձ դարձրել են սպառնալիք այս երկրին։ Ես սպառնալիք եմ այս երկրին։ Դու ինձ սպառնալիք համարում ես։ Սպառնալիքը նստած է կառավարության շենքում։ Իշխանազավթում է այն ասում։ Ես իշխանության զավթման հետ գործ չունեմ։ Ես ասել եմ, որ այս չարիքը պիտի հեռացվի։ Եվ այո, առաջին հերթին ազգային անվտանգությունը պետք է այս չարիքը հեռացնի։ Իր պարտականությունն է։ Չի կատարում, թող չկատարի, թող երկիրն էլ գնա այսպես կործանման։ Բայց ես չեմ լինի մեղավորը։ Ես չեմ լինի մեղավորը։ Հիմա իրենք ուզում են իմ վրա բարդել, որ իբր ես եկել եմ ձեր հետևում թաքնվել եմ, հա, վիճակ եմ հրահրում։ Ոչ մի բան, երեկ թող գային մեկուսի տանեին։ Երեկ չէ, առաջի օրը թող գային տանեին։ Իհարկե։ Շոուն է եւ եկեղեցուն իբրև թե բացահայտ ստորացնելը, որ կգանք եկեղեցուց, կտանենք։ Ըստ էության կարճում է ռազմական հեղաշրջում բառակապակցությունից։ Լավ է, լավ։ Ինչ է։ Ինչ մասա լավ է։